Կանենք, որ եկաք տաղավար, մի քանի թեմաների հետ կապված կներկայացնենք նաև ձեր մեկնաբանությունները։ Երևի թե սկսենք Ռուսաստանի Դաշնություն Նիկոլ Փաշինյանի այցից։ Այսպես հիմնական ասելիքը կարծես տեսախցիկների առաջ էր, բայց վստահաբար գուցե կադրից դուրս եւս խոսակցություններ եղել են, որի մասին նաև ըստ էության խոսել է Զատուլինը, հենց անմիջապես այդ հանդիպումից հետո մեկնաբանություն տալով խոսեց այն մասին, թե ինչ էր փորձում անել Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանում եւ ինչ պատասխանների արժանացավ, պետք է խնդրեմ երևի սկսենք հենց հանդիպումից, ինչ կառանձնացնեք, հիմնական շեշտադրումները, Արցախի մասով էլ նաև խոսվեց, փորձում էր ամեն կերպ Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնել գցել Ռուսաստանի գրպանը, բայց նաև հատկանշական է դուք ինչպես եք մեկնաբանում, ինչու է Ռուսաստանի նախագահ Արցախի թեման նաև դեռ բաց պահում, համեցեք։ Նախ իմ կարծիքով Փաշինյանի հիմնական նպատակը Մոսկվայում այն էր, իրեն թվում էր, որ ինքը գնալու է այնտեղ, թե փակ դռների հետևում ինչ խոսեն, բայց որ հրապարակային այսպես լավ նորմալ զրույց կլինի եւ ռուսական կողմից այս ինչ որ ընդհանուր արտահայտություններ կլինեն, թե ինչքան այսպես ասենք լավ է իրենց հարաբերությունները եւ հետո Փաշինյանը դա կարողանար օգտագործել նախընտրական պայքարում ընտրողների մի մասին ցույց տալու համար, որ տեսեք Ռուսաստանի հետ եմ լավ, այսինքն ընտրողների այն հատվածը, ովքեր որ անհանգստացած են, թե ինչ է լինելու Ռուսաստանի հետ հարաբերություններում, երևի այդ առումով կփորձեր օգտագործել, բայց Ռուսաստանի նախագահը այդ հնարավորությունը չտվեց։ Իհարկե իմ համար կարևորը հենց հրապարակային մասն էր, որովհետև հիմնական կարևորությունը դա էր։ Հիմա դրան հետևում ինչքան կոշտ կլինի խոսակցությունը, դա միևնույնն է մնում է դրան հետևում, այսինքն մեզ դա չի հասնում, հրապարակային մարդկանց չի հասնում եւ հետեւաբար հիմնական նպատակը այդ հանդիպման հենց այդ հրապարակային խոսքն էր, որը որ Ռուսաստանի նախագահը հնչեցրեց։ Դե մի օր այդ օրը գալու էր, այսինքն ինչքան կարող է դա շարունակվել։ Այսինքն մի օր գալու էր, երբ որ Ռուսաստանին մեղադրելու բոլոր փորձերը, այսպես ասենք, Ռուսաստանի եւ ԵԱՏՄ-ի արտոնություններից օգտվելը եւ միաժամանակ դեպի Եվրամիություն գնալը մի օր պատասխան էր ստանալու դրա համար եւ ստացավ։ Ընդ որում սա, ասեմ, ամենակոշտ պատասխանը չէր, այսինքն սա դեռ սկիզբն է, որով Ռուսաստանը դեռ սկսում է, նոր ինքը սկսում է բացվել։ Առաջին փորձը արեց, մատ տեսնեն ինչ արձագանք կլինի, ինչպես են այստեղ իշխանությունները արձագանքում, ինչ քայլեր են ձեռնարկում, ինչ պատասխան են տալու։ Եվ հետո դրանից կախված կերևա արդեն հաջորդ քայլը ինչ են անելու։ Բայց այն որ Ռուսաստանը որքան սեպտեմբերը եւ հետագա ժամանակաշրջանը ինչքան մոտենա, այնքան Ռուսաստանի եւ քայլերը եւ հռետորաբանությունը փոխվելու են։ Ընդհանուր ինչի հետ է կապված, ինչու հիմա եղավ։ Քանի որ մեծ պատերազմի ճակատը դա ԱՄՆ-Ռուսաստան պատերազմն է, եւ այդ պատերազմի ճակատները դրսևորվում են տարբեր ռեգիոններում տարբեր ձևով։ Հիմա Միացյալ Նահանգները, օրինակ Վենեսուելայում իրականացրեցին այդ օպերացիան, առևանգեցին նախագահին եւ ինչ որ ժամանակ իրենք այսպես ձիու վրա էին, այսինքն որ տեսեք գերհզոր Ամերիկան ուզեցավ նախագահին առևանգեց, ուզենա ցանկացած այլ պետության ծնկի կբերի եւ իր դեմ խաղ չկա, իր նկատմամբ ձեռնոց նետող չկա։ Իրականում Ռուսաստանը հենց սպասում էր Միացյալ Նահանգների սխալվելուն եւ դա տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ Իրանի դեպքում։ Փաստը մնում է փաստ, որ Իրանը արդեն բավական երկար ժամանակ է դիմադրում է։ Փաստը մնում է փաստ, որ այն մարդիկ, որոնք պոտենցիալ կարող էին պայմանավորվել ԱՄՆ-ի հետ եւ գնալ ԱՄՆ-ի նկատմամբ զիջումների, սպանվել են։
Այսինքն այն առաջի օրերին սպանված Իրանի ղեկավարությունը ըստ էության այն մարդիկ էին, որոնք տեսականորեն կարող էին գնալ պայմանավորվածության ԱՄՆ-ի հետ։ Այսինքն այն մարդիկ, ովքեր այսօր եկել են իշխանություն են վերցնում ուժային կառույցներից, այդ հեղափոխության պահապանների կորպուսից, իրենք այնքան ներքևի էշելոնների վրա էին իշխանության բուրգի մեջ, որ չգիտեմ ինչ պետք է լիներ, որ իրենք կարողանային գալ իշխանության։ ԱՄՆ-ն իր քայլերով ճանապարհ բացեց այդ մարդկանց համար։ Հիմա այդ մարդիկ եկել են, ճիշտ է, հարվածներ ստանում է Իրանը, կորուստներ կրում են, բայց այդ մարդիկ, այսպես ասենք, անզիջում պայքարի մեջ են մտել։ Այսինքն Իրանում սկսվել է ազգային ազատագրական պայքար, շարժում։ Եվ այդ շարժման առաջնորդները, ովքեր որ նախկինում Իրանում չեն էլ մտածի, որ կարող է մի օր գան իշխանության, սկսում են գալ իշխանության։ Այսինքն կասկածի տակ է դրվում ամերիկյան գերիշխանությունը, գերհզորությունը եւ ամենակարողությունը։ ԱՄՆ հեղինակությունն է կասկածի տակ դրվում։ Այսինքն էապես թուլացավ այս 1.5 ամսվա ընթացքում, էապես հանրային ընկալման մեջ համաշխարհային թուլացավ ԱՄՆ անխոցելիությունը, անձեռնմխելիությունը։ Եվ դրանից օգտվում է դեռ Ռուսաստանը, այսինքն մի ֆրոնտում ԱՄՆ-ն սկսեց թուլանալ, այն մյուս ֆրոնտում Ռուսաստանը սկսեց անցնել հարձակման։ Եվ կարծում եմ, որքան ժամանակը գնա, այնքան ԱՄՆ-ն գնալով ավելի շատ է զիջելու իր դիրքերը։ Եվ ինքը գնալով պետք է մտածի արդեն ինչպես է անելու, որ առանց փլուզվելու դրա տակից դուրս գա։ Եվ Ռուսաստանը դրանից օգտվում է։ Հիմա ինչ կապված է Ռուսաստան այցի հետ։ Երբ որ հատուկ ռազմական օպերացիան սկսվեց, Ռուսաստանի նախագահը բաց տեքստով ասաց հետևյալը. ասաց այն պայքարը, որ մենք տանում ենք մեր ինքնիշխանության համար, դա ազգային ազատագրական պայքար է, սա մեկ։ Երկրորդը ասաց, որ մենք պայքարում ենք ոչ միայն մեր ազատության համար, այլև ամբողջ աշխարհի ազատության համար։ Այսինքն ԱՄՆ եւ իր դաշնակիցների միանձնյա համաշխարհային տիրապետության դեմ ազգային ազատագրական պայքարի առաջնորդը Ռուսաստանն է, ազգային ազատագրական պայքարի լիդերն էլ Ռուսաստանի նախագահն է։ Եվ Մոսկվայում, երբ որ հանդիպեցին, Ռուսաստանի նախագահի խոսքը ես ընկալում եմ հետևյալ ձևով. դա մեսիջ էր մեր հանրությանը, մեր հասարակական քաղաքական դաշտին այդ մասին, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի դեպքում Արևմուտքում, Վաշինգտոնում եւ Բրյուսելում կա արդեն որոշում, որ այդ դեպքում Հայաստանը մեծ տեմպերով գնալու է Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացման ճանապարհով, որը ծանր աղետալի հետևանքներ է ունենալու Հայաստանի համար։ Հետևաբար Ռուսաստանի նախագահը հուշեց, որ այս ընտրությունները պայքար են լինելու այդ աղետի ճանապարհով գնալու եւ այդ աղետից խուսափելու միջև։ Ըստ էության ես դա անցալում եմ, քանի որ դեռ Ռուսաստանը նախագահը ուղիղ տեքստով ասում է, որ Ռուսաստանը ազգային ազատագրական պայքար է վարում եւ ինքն է առաջնորդը դրա, հետեւաբար Ռուսաստանի նախագահը ազգային ազատագրական պայքարի առաջնորդն է, ուրեմն ես դա անցալում եմ իր ասածը որպես կոչ Հայաստանի քաղաքական ընդդիմադիր դաշտին միանալ Ռուսաստանի կողմից բարձրացված ազգային ազատագրական պայքարին։ Այլ ձևով ինձ համար սա այլ ձևով ես չեմ հասկանում։ Այսինքն ինքը իր խոսքում ցույց տվեց այն աղետի մի փոքր մասը ավելի շուտ, որը մեզ սպասվում է, եթե ընտրություններում հաղթի գործող
իշխանությունը։ Դրանից հետո արդեն փոխվարչապետ Օվերչուկը ավելի մասնագիտորեն դետալացված բացեց ինչ է սպասվում։ Նախ դրանից առաջ Ռուսաստանի անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ Մեդվեդևը հետաքրքիր մի բան գրեց, ասաց, որ եթե առաջ Ռուսաստանը դեմ չէր, որ պետությունները եթե ուզում են գնային Եվրամիություն, ինչու որովհետև Եվրամիությունը տնտեսական կառույց էր, մաքսային միություն, եւ մեծ հաշվով եթե շատ են ուզում տնտեսությունը իրենց ոչնչացնել, թող գնան ոչնչացնեն Եվրամիությունում։ Բայց ասում է հիմա Եվրամիությունը վերածվում է արդեն ոչ միայն տնտեսական, այլ նաև ռազմական կառույցի։ Եվ այդ դեպքում արդեն ինքը կարծիք հայտնեց, որ միգուցե Ռուսաստանը պետք է այդքան հանգիստ չվերաբերվի իր հարևան պետությունների քայլերին, որոնք ուղղված են Եվրամիության անդամ դառնալուն։ Եվ ըստ էության դրան եւս դեմ կանգնի։ Հետո արդեն Օվերչուկը Մոսկվա այցից հետո արդեն մասնագիտորեն բացատրեց ինչ է տեղի ունենալու։ Նախ առաջինը Եվրամիություն մտնելով պետությունը պարտավորություն է վերցնում, ստորագրելով Եվրամիության գործունեության մասին պայմանագիրը, սեփական ինքնիշխանությունը սահմանափակել, այսինքն մի շարք կարևորագույն ոլորտներում որոշումներ կայացնելու իրավունքը ազգային մակարդակից հանձնում է Եվրամիությանը, այսինքն մեր փոխարեն իրենք են որոշում կայացնելու։ Երկրորդը Եվրամիությունում չկա միաձայն որոշումների ընդունման մեխանիզմ, այսինքն միաձայն ոչ մի բան չի կատարվում այնտեղ։ Մեծամասնությամբ ձայներով, այն էլ որոշիչ ձայներ են ունենում սովորաբար մեծ պետությունները, Գերմանիա, Ֆրանսիա, Իսպանիա, Իտալիա եւ այլն։ Հիմա Եվրամիությունը տնտեսական պատերազմ է վարում Ռուսաստանի դեմ, ռազմական գործողություններ է վարում Ռուսաստանի դեմ, ավիա հաղորդակցությունը դադարեցրել է եւ այդ նշանակում է, որ եթե Հայաստանը դառնում է անդամ, ուրեմն հրամանով, Բրյուսելից հրամանով Հայաստանը պարտավորվելու է Ռուսաստանի դեմ այդ գործողություններին միանալ։ Դե ուրեմն Օվերչուկի ասածն է արդեն, որ դադարելու է եւ ավիահաղորդակցությունը եւ բնականաբար եթե Հայաստանը սկսի միանալ պատժամիջոցներին Ռուսաստանի դեմ, ուրեմն Ռուսաստանը պետք է փոխադարձաբար քայլեր իրականացնի, գազի գին, դեպի Ռուսաստան գնացող ապրանքների սահմանափակում եւ այլն։ Երկրորդը, այնտեղ Ռուսաստանի նախագահը անդրադարձ կատարեց այն քաղաքական ուժերի նկատմամբ, ենթադրում եմ դա Սամվել Կարապետյանի մասին էր խոսքը, նա անուն չտվեց, բայց ենթադրում եմ իր մասին էր խոսքը, ինչու որովհետև ըստ էության մարդուն բանտարկում են եւ ուզում են զրկել քաղաքական process-ին մասնակցելու իրավունքից միայն նրա համար, որ ինքը կապված է Ռուսաստանի հետ։ Այսինքն օրենք չի խախտել, ինչ որ պետության դեմ քայլ չի արել, այլ պետության օգտին, չգիտեմ, լրտեսություն չի արել, բայց միայն նրա համար, որ ինքը կապված է Ռուսաստանի հետ, արդեն իսկ այդ հիմքով սահմանափակումներ են մտցվում։ Դե դրա համար էլ Ռուսաստանի նախագահը ստիպված եղավ անձամբ այդ հարցին անդրադառնալ։ Այսինքն իրականում Ռուսաստանի կողմից ես տեսնում եմ, որ կոչ էր արևմուտքի նկատմամբ ավելի կոշտ դրսևորում ցուցաբերելու հարցում, որպեսզի ապագա ընտրություններում հնարավորություն լինի հաղթել։ Դե օրինակ մենք գիտենք, որ ապօրինությունների վերջին տարիների ապօրինությունների համար կանաչ լույս է տվել արևմուտքը, Եվրամիությունը, Միացյալ Նահանգները։ Նրանք ովքեր որ թվում էր թե պետք է որ ապօրինությունների դեմ ամենակոշտ կեցվածքը դրսևորեն, իրենք կանաչ լույս են տվել եւ իրենք են դրա հեղինակը, իրենք են թույլատրողը դրա։ Հետևաբար ճնշում պետք է լինի իրենց նկատմամբ։ Հետևաբար դա կոչ էր ավելի կոշտ կեցված դրսևորել ընդհանուր արևմուտքի նկատմամբ Հայաստանում։ Թե օրինակ ես մի երկու օր առաջ Արմեն Աշոտյանը, եթե չեմ սխալվում, ԵՄ-ին դիմաց մի ակցիա իրականացրեց, այդ դպրոցական պայուսակը
նետելով Եվրամիության դռների առաջ, ընդ որում Արմեն Աշոտյանն մարդն է, որը շատ է շփվել եվրոպական կառույցների հետ, կուսակցությունների հետ եւ ըստ էության երևի ինքն էլ է հասկանում ինչ ուղի է բռնել հիմա Եվրոպան եւ Եվրամիությունը եւ ընդհանուր արևմուտքը։ Բայց ինքնին դա լավ է, որ այդ որոշակի ընդվզումը կա, բայց ինքը բավարար չի։ Այսինքն մենք առաջիկա ընտրություններում եթե իշխանությունը գնա տոտալ խախտումների, Եվրամիությունը, Միացյալ Նահանգները աչք են փակելու, ոչ միայն աչք են փակելու, իրենք խրախուսելու են դա, ասել են ընտրությունները անցան ազատ, թափանցիկ, ժողովրդավարական եւ այլ, այսինքն եւ ցանկացած ընդվզում, որ դրա դեմ կճնշվի իշխանությունների կողմից, իրենք ողջունելու են։ Հետևաբար կարելի է դրան գործնականում դիմակայել։ Օրինակ մի մտքով, մի առաջարկ անցավ մտքովս, ասենք կարելի է ընտրարշավի վերջին օրվա հաջորդ օրը, երբ որ լռության օր է, ընդդիմությունը առանց պետք չի միավորվեն իրար հետ ինչ որ կազմակերպության տակ կամ ինչ որ հայտարարության տակ, բայց կարող են միասնական ուժերով ընտրարշավի վերջին օրվա հաջորդ օրը, լռության օրը, մի հատ անժամկետ ակցիա սկսել բողոքի օրենքի շրջանակներում ԱՄՆ եւ Եվրամիության դեսպանատների առաջ, բազմահազարանոց, եւ հայտարարվի, որ այդ ակցիաները տևելու են մինչեւ ընտրությունների արդյունքների պաշտոնական ամփոփման օրը։ Իսկ իմաստը այդ ակցիայի հետևյալն է լինելու, որ արևմուտք դու ես այս իշխանությունների ապարունությունների հեղինակը, թեև տվողը եւ ինչ որտեղ պատվիրատուն, մենք դա գիտենք, եւ այդ ակցիաները լինելու են դեղին քարտ Միացյալ Նահանգներին եւ Եվրամիությանը, որ ընտրությունների ձայների հաշվարկից սկսած մինչեւ նախընտրությունների օրվանից, հետո ձայների հաշվարկից սկսած, մինչև պաշտոնական արդյունքների հրապարակումը, այդ ակցիաներով բազմահազարանոց մեր հայրենակիցների զանգվածը հետևելու է ԱՄՆ եւ Եվրամիության գործողություններին։ Եթե իրենք թույլ տան, որ ապօրինություններով կեղծվեն ընտրությունները, ապա այդ ակցիաները եւ ընդհանրապես հակաարևմտյան կեցվածքը դառնում է մշտական եւ օրուդադար օրենքի շրջանակներում իհարկե օրուդադար այդ դեսպանատները չեն ունենալու հավաքական ընդդիմության կողմից։ Այնքան ասենք, այնքան մնան այնտեղ, որ ԱՄՆ եւ Եվրամիության դեսպանները հոգնեն աշխատանքի գալուց։ Այսինքն աննախադեպ ճնշում է պետք միջև ընտրությունների ավարտը եւ արդյունքների ամփոփումը, որ Վաշինգտոնից Բրյուսելից զանգ կա իշխանություններից, ասեն մի խոսքով այնց արեք, որ հանկարծ ժողովրդի զայրույթը մեր վրա չգա։ Սա բավական հեշտ է կազմակերպել, մնում է ուղղակի քաղաքական կամք դրսևորել։ Եվ ես կարծում եմ, որ Ռուսաստանից ուղերձը Ռուսաստանի նախագահի կողմից հենց դա է։ Ես դեմ չեմ արևմուտքի հետ հարաբերություններ կառուցելուն, ընդհանրապես դեմ չեմ, բայց որպեսզի այդ հարաբերությունները լինեն փոխշահավետ եւ իրավահավասար, մի հատ արևմուտքի քթին պետք է տալ, այնց որ ամբողջ կյանքում չմոռանա, որ չխառնվի մեր ներքին գործերին, որ մեր ինքնիշխանությունը կասկածի տակ չդնի։ Այն նոր դրանից հետո, երբ որ սովորենք արևմուտքին ասել ոչ, դրանից հետո կարելի է արդեն հավասարը հավասարի, ոչ թե տերն ու ծառան կամ ստորադած վերադած սկզբունքով նստել եւ տեսնել ինչպես են կառուցում մեր հարաբերությունները։ Այլ ձևով, քանի դեռ մենք իրենց լծի տակ ենք, մենք չենք կարողանալու իրավահավասար եւ փոխշահավետ հարաբերություններ կառուցել։ Ես կարծում եմ Ռուսաստանի կողմից ուղերձը սա էր։ Աննա Սիմոնյանի պատասխանը այդ հոխորտանքները ինչպես եք մեկնաբանում, խնդրեմ։
Դե ասաց, որ եթե Ռուսաստանը, չգիտեմ, պատժամիջոցներ կիրառի, գազի գին եւ մյուս բոլոր բաները, Հայաստանը դուրս կգա հապկից եւ ԵԱՏՄ-ից։ Կարծես թե Ռուսաստանը այսպես օր ու գիշեր քնած մտածում էր երբ է Հայաստանի իշխանությունը դուրս գալու եւ խիստ այնքան անհանգստացած է հապկից եւ ԵԱՏՄ-ից դուրս գալով, որ հիմա Ալեն Սիմոնյանի ասածներից կվախենան եւ քայլեր չեն ձեռնարկի։ Եթե Նիկոլ Փաշինյանի խելքը այնքան է, որ Ալեն Սիմոնյանին է վստահել պատասխանելու Ռուսաստանին պատասխանելու գործը, դե ուրեմն Փաշինյանին ոչ մի բան էլ չի փրկի։ Ինքը գոնե շանս ունի, գոնե իր հետևից Հայաստանին աղետի գիրկը չտանելու։ Գոնե այդ շանսն էլ ունի, բայց եթե ինքը մտածում է, որ հեսա Ալեն Սիմոնյանը պատասխանեց Ռուսաստանում էլ վախեցան, դե դուրս եկեք։ Հենց վաղը հապկից ԵԱՏՄ-ից դուրս եկեք։ Կարող է Ռուսաստանը բռնի բազանել հանի ժամանակավորապես։ Մենք Թուրքիայի հետ չունենք սահմանազատման պայմանագիր։ Մեր սահմանը Թուրքիայի հետ սահմանագծված եւ սահմանազատված չի Հայաստանի Հանրապետության կողմից։ Թուրքիայի սահմանը դա Թուրքիա ԽՍՀՄ սահմանն է, որը 91 թվականին Ռուսաստանը ասաց այլևս դա կլինի ձեր պետական սահմանը, վերցրեք, օգտագործեք, ես կգամ կպաշտպանեմ, որ Թուրքիան հավակնություններ չունենա կրկին անգամ սահմանազատելու եւ սահմանագծելու։ Դե հիմա եթե շատ եք ուզում, կարող եք հրաժարվել ռուսների ծառայությունից, Թուրքիան է կգա, կասի դե ուրեմն ռուսները հիմա չկան, եկեք նորից մեր սահմանները նորից գծենք։ Եվ չգիտեմ ինչ պայմանագիր կարող է հիշել։ Թուրքիան օրինակ չգիտեմ Ալեքսանդրապոլի պայմանագիր կարող է հիշել 1920 թվականի կնքված մեկ կողմից ստորագրված մեզ մնում էր 10000 քառակուսի կիլոմետր։ Այսինքն դրանով ռուսներին չես վախեցնի։ Մանավանդ հիմա ԱՄՆ-ն խրվել է Իրանի հետ պատմության մեջ եւ քանի գնում ավելի շատ է խրվում եւ ցանկացած Ռուսաստանի կողմից ցանկացած թվացial նահանջ լինելու է ընդամենը ժամանակավորապես եւ ավելի շուտ լինելու է նրա համար, որ ցույց տա, որ առանց իրեն այստեղ ոչ մի հարց լուծվել չի կարող։ Այնպես որ լավ կլինի, որ Ալեն Սիմոնյանի նման գործիչներին չվստահվի Ռուսաստանին պատասխանելու իրավունքը, որովհետև ինքը ավելի շատ Փաշինյանի վիճակն է վատացնում, քան Փաշինյանին օգնում է։ Այնպես որ Ռուսաստանի նկատմամբ այդ սպառնալիքները որևէ ազդեցություն չեն ունենալու, Ռուսաստանը կարծում սեպտեմբերից հետո ավելի է կոշտացնելու իր դիրքորոշումը, երբ որ ընտրություններում Ռուսաստանի իշխանության տարբեր օղակներ կսկսեն ավելի շատ մտնել հատուկ ռազմական օպերացիան անցած զինվորականները։ Պատկերացրեք այդ մարդկանց կոշտությունը հավաքական արևմուտքի եւ Միացյալ Նահանգների նկատմամբ ինչպիսին է լինելու։ Եվ հետեւաբար հավաքական արևմուտքի գործողությունների նկատմամբ ինչ կոշտություն է լինելու այլ տարածաշրջաններում, այդ թվում նաեւ Հայաստանի ուղղությամբ։ Այնպես որ խելքներդ գլուխներդ հավաքեք, քանի դեռ ուշ չի։ Ես կուզեմ Զատուլի նոր հայտարարությանը անդրադառնալ, եթե դեմ չեք, ուղղակի մի փոքր կարճ մեջբերում։ Հայաստանի բոլոր գործողությունները տարածաշրջանում իրականում խնդիրներ են ստեղծում Իրանի համար։ Հայաստանը պատրաստվում է Իրանի հետ ստորագրել համապարփակ ռազմավարական գործընկերության մասին համաձայնագիր, սակայն կարծում եմ Սպիտակ տան բարեկամները ակնհայտորեն չեն ցանկանում, որ Հայաստանը մասնակցի դրան։ Իսկ Սպիտակ տան ճակերտավոր բարեկամները Փաշինյանի համար անհամեմատ ավելի կարևոր են, քան ով էլ որ լինի։
ըստ էության Զատունինը շեշտում է, որ Հայաստանի իշխանությունները Իրանի հետ էլ վարում են երկերեսանի քաղաքականություն, ինչպես դա արել են Ռուսաստանի հետ։ Իրանում չի կարելի վստահել Հայաստանի ներկայիս կառավարության հետ հարաբերություններին, հավելել է նա։ Դե իհարկե ճիշտ է ասում, եթե իշխանությունները Հայաստանի ինքնուրույն գործեին Եվրամիության անդամակցության հայտ չէին ներկայացնի մեր տարածքով անցնող կոմունիկացիաների իրավունք տնօրինման եւ սեփականության իրավունք 74%-ով Միացյալ Նահանգներին չէին տա։ Ես ճիշտ ասած անձամբ ցենց որ ասում ենք որ խելքի եկեք եւ այլն, մոտավորապես ես իհարկե ճիշտ ասած հույս չունեմ որ իշխանությունները այդ խելքի կգան, հետեւաբար միակ տարբերակը մնում է որ ընդդիմությունը հավաքական առումով կարողանա ընտրություններին հաղթել, բայց որպեսի ճնշումները նկատի ունեմ խախտումները քիչ լինեն եւ չկարողանան բացարձակ իրականացնել, իսկ դրան կանաչ լույսը տալիս է Վաշինգտոնն ու Բրյուսելը այդ խախտումների, ուրեմն պետք է այնպեսի աննախադեպ ճնշում լինի Վաշինգտոնի եւ Բրյուսելի վրա դեսպանատների մոտ, դեսպանների մակարդակով, այնպեսի քաղաքական աննախադեպ ճնշում, որ իրենք վախենան իշխանություններին այդ ընտրակեղծիքներ իրականացնելու այդ կանաչ լույսը տան կամ հակառակը անեն, ասեն, սպասեք, ոնց որ թե ժողովուրդը մեզնից է պահանջելու ձեր արած խախտումների համար։ Բայց այն, որ ես չեմ հավատում անձամբ, Զատուլին հետ համաձայն եմ, չեմ հավատում, որ այսօրվա իշխանությունները այնքան ասեմ խելք կունենան, որ չկատարեն Վաշինգտոնի ու Բրյուսելի հրամանները եւ այդքան վճռականություն։ Դե հետեւաբար իսկ եթե չկատարեր, ուրեմն Հայաստանի հաշվին է դա լինելու, այսինքն մեր ժողովրդի կորուստների հաշվին է դա տեղի ունենալու իրենց քայլերը։ Դե հետեւաբար միակ տարբերակը մնում է, որ հավաքական ընդդիմությունը այդ իմ ասած տարբերակով այդ ճնշման միջոցով չեզոքացնի ընտրությունները կեղծելու հնարավորությունը։ Այդուհանդերձ այս զգուշացումները, որ կան արդեն ավելի պարզ տեսքով, ավելի հստակ, Փաշինյանը ինչ հետևություններ ունի անելու, իրապես այդպես անվախ է, թե չգիտեմ, հիշում եք, մինչև կգնար Մոսկվա, կառավարության նիստից հետո ճեպազրույցի ժամանակ ինքը անդադ չէ, իր ընդդիմադիրներին ասում գնում եք ստեղ կոշիկներ եք լիզում, ինքը իշխանությունից է խոսում, տեսակ, բա ես պետք է զանգեմ Ռուսաստանի նախագահին, բա ինչ պետք է անեմ։ Դե բարերը, քայլերը, քայլեր։ Այսինքն շատ բան կարող է խոսալ, դե նա Ռուսաստանից էլ ասում, որ խոսքերով ասում են մենք ձեր բարեկամներն ենք, դաշնակից ենք, հալավ հարաբերություններ, բայց գործնականում բոլորովին այլ քայլեր են իրականացնում։ Դեպաբար գործերը ցույց կտան, թե ինչ հետևություններ կանեն, բայց նորից արևմուտքը ինքը ուղղակի շատերը լավ չեն պատկերացնում, արևմուտքը որ մի բանի ուզում է հասնել, ինքը բոլոր իր լծակները օգտագործելու է, անխնա, չի խնայելու ոչ մեկին, ոչ մի բարոյական նորմերի առջև չի կանգնելու, ոչ մի չգիտեմ, ինչ որ միջազգային իրավունք, ինչ որ քաղաքական էթիկա, ներքին գործերին չխառնվել, չի կանգնելու, ցանկացած բան իրականացնելու է, ինչի որտեվ այսօր կասկածի տակ է դրված իր 30-ամյա, 33-ամյա գերիշխանությունը աշխարհում, նկատի ունեմ ԽՍՀՄ փլուզումից հետո։ Դե պարզ չի, որ ամեն ինչ անելու են, որ ցանկացած ապօրինությունների, ցանկացած պետության նկատմամբ ագրեսիայի, ամեն ինչ կանեն միայն թե իրենց համաշխարհային գերիշխանությունը պահեն, ցանկացած պետության կզոհաբերեն, ինչի մասն է խոսքը։ Եվ այդ առումով ես չեմ տեսնում, որ այս իշխանությունը ունակ է, այսպես ասենք, ինչ որ ինքնիշխան խոսք ասելու եւ ունակ է դիմակայելու արևմուտքի կողմից ներքին գործերին միջամտելու, սպառնալու
եւ մեր ինքնիշխանությունից մեզ զրկելու այդ փորձերին։ Ունակ չի անելու։ Դե անողալ են կանեին։ Հիմա ասենք հարևան Վրաստանի իշխանությունները տեսանք որ ինչ որ չափով ունակ գտնվեցին դրան։ Կամք դրսևորեցին եւ հարեցին դա։ Բայց հաշվի առնելով Հայաստանի իշխանությունների կեցվածքը, գիտությունը եւ մյուս բոլոր բաները ես կարծում եմ որ դժվար թե իրենք այդքան կամք ու խելք ունենան որ ինչ որ հետևություններ անեն դե հետեւաբար մեզ սպասվում է կատաղի պայքար առաջիկայում մեր պետությունը պետականությունը ինքնիշխանությունը պահելու համար Կեղծ ժողովրդավարությունից է խոսում։ Իմիջիայլոց Ռուսաստանում էլ խոսեց ժողովրդավարությունից, եկավ հաջորդ օրը կառավարության նիստից հետո հարձակվել լրագրողի վրա եւ տեսակ, դες դուրս կշփոթեն, դուրս կհանեն, դուք եք ՊՊՑ-ի ոտքերի տակ աշխատողների պարկում։ Խնդրեմ ես մասով ձեր տեսակետ ու 18-ամյա երիտասարդի, որ կոնկրետ այսօր խոշտանգում են։ Դե իրենք ինչ են ուզում ցույց տալ, ասում են ոնց կարելի է վարչապետի նկատմամբ նման դրսևորում ցուցաբերել եւ չպատժվել։ Առաջին իսկ կադրերից երևում է ինչպես է Փաշինյանի անվտանգության աշխատակիցը արմունկով հարվածում նույն Դավիթի դեպքին։ Այո, այդ ամեն ինչ չկա իհարկե։ Բայց ինչ են ուզում ցույց տան, որ իբր մենք պետություն ենք կառուցում։ Հզոր, ինքնիշխան։ Այդ պետությունն էլ ունի վարչապետ եւ ցանկացած անձ, նույնիսկ 18 տարեկան ով որ ձեռք է փորձում բարձրացնել կամ ընդվզում է, հիմա հո լրագրողներ ձեռք չէր բարձրացնում, բայց կարող էր եւ հրամայել իրեն դուրս հանեին։ Պետք է պատժվի։ Դե այսինքն արևմուտքի ձեռքին ցանկացած պետության իշխանություն դա վերածվում է ռեժիմի։ Սա ռեժիմ է։ Սա իշխանություն չի, ռեժիմ, որը պատժիչ գործողություններ է իրականացնում Հայաստանի Հանրապետության տարածքում։ Կոնկրետ այդ տղային պատժում են, ուրիշ ոչ մի բան ասել չի կարելի։ Պատիժ։ Այդ առողջության հաշվին իրեն պատժում են։ Մեծ հաշվով կարող էին օրինակի համար կարող էր դատախազությունը եւ գլխավոր դատախազը ասենք կանգ դրսևորել, ասել լավ, այդ մարդ առանձնապես այդպես հանցագործություն չի կատարել, որ կալանավորում եք մի հատ էլ հիվանդանոցում ըստ էության տանջում են հիվանդանոցում պահելով։ Ով գիտի, մի քիչ վիճակը լավանա, տեղափոխելու են նորից քրեակատարողական հիմնարկ։ Այսինքն ինչ որ չափով ինչ որ ժամանակ պատժելու, մարդկանց պատժելու, տանջելու, ստորացնելու համար իրենք դրա համար ուղղակի ոչ մի ջանք չեն խնայի։ Ցույց են իրենք իրենց առաքելությունը վերջացել է այդ արևմտամետների։ Հայաստանին արդեն իրենք տարում են Արցախը զոհաբերեցին, այսինքն հասան նրան, որ եկավ իշխանություն, որ Արցախը զոհաբերեց, այդ կեղծ արևմտամետները հասան դրան։ Հիմա հասնում են նրան, որ Հայաստանն է մեծ սպառնալիքների առաջ կանգնել, այսինքն իրենք իրենց արևմտյան տերերի առաքելությունը կատարեցին Արցախի մասով, հիմա էլ Հայաստանի մասով են կատարում։ Այսինքն արդեն պարզ է, չէ, երևում, որ այդ մարդկանց առաքելությունը նրա մեջ չէր, որ Հայաստանը ուժեղ Հայաստան կառուցեն, ինքնիշխան, Արցախը պահեն։ Իրենք սպասարկում էին ԱՄՆ եւ դաշնակիցների աշխարհաքաղաքական շահերը։ Այս 2018-ից հետո մինչև հիմա հաջողվեց զգալի առումով այդ շահերը սպասարկել, դե հիմա վերջ։ Ինչի հիմա օրինակ Սորոսի հիմնադրամը ինչի փակվեց, ոչ թե նրա համար, որ վախեցան, փախան։ Իրենք իրենց վնաս տալու առաքելությունը կատարեցին։
Վերջ։ Զոհաբերվեց Արցախը, կատարեցին։ Դե ասին վերջ։ Ձեր առաքելությունը սպառված է, դուք էլ այդտեղ անելիք չունեք։ Ինչ վնաս պետք է տալ, տվեցիք Հայաստանին։ Հիմա այլ գործընթացներ պետք է տեղի ունենան։ Այսինքն փափուկ ուժով Հայաստանը տարան, ժողովրդի ուղեղը լվանալով տարան նման աղետալի գործընթացների, հիմա իր կարիքը չկա այդ արևմտյան հատուկ կենտ մարդիկ են մնացել, որոնք, այսպես ասենք, արևմտյան կողմնորոշում են, բայց իրենց մեջ ազնվություն գտան եւ այսօր ընդդիմադիր դաշտում պայքարում են։ Վերջի վերջո արևմուտքի հետ հարաբերությունները ոչ մեկ դեմ չի, ես էլ դեմ չեմ։ Բայց կա օբյեկտիվ ճշմարտություն, որը ասել չես կարող, չասել չես կարող։ Դե այդ մարդիկ, հատուկ կենտ մարդիկ գտնվեցին, այսպես ասենք, արևմտյան հայացքներ ունեցող, որոնք ազնվորեն հիմա պայքարում են ընդդիմադիր դաշտում, բայց դրանք հատուկ կենտ բացառություններ են։ Ես հիշում եմ ինչ որ էկոլոգներ կային ժամանակին, որոնք ինչ որ հանքավայրերի շահագործման դեմ էին պայքարում, ծառերի կտրման դեմ էին պայքարում։ 18 թվականից հետո իրենց ձայնը կտրվեց ու կտրվեց, չկան։ Այդ մարդիկ չկան էլ։ Այսինքն ինչ, վերջ արդեն բնության հետ ամեն ինչ լավ է Հայաստանում։ Այլ ջրերը չեն կեղտոտվում, օդը չի կեղտոտվում, ծառերը չեն կտրվում, չկան, որտեղ իրենք պատվերով էին կատարում։ Պատվերով մի հատ թեմա են վերցրել, որը օգտագործում էին իշխանությունների վարկանիշը գցելու համար։ Փող են տալի, ասում են գնացեք բողոքի, ասեն ծառեր են կտրում, չգիտեմ, հանքարդյունաբերությունը լավ չեն կազմակերպում եւ այլն, իշխանություններին վարկաբեկում էին դրանով։ Հենց իրենց տերերի ուզածը կատարվեց, իրենք այլևս չկան։ Ես չեմ լսել դրանից հետո, որ ինչ որ այդ էկոլոգները ինչ որ պայքար տանեն այս իշխանությունների օրոք էկոլոգիայի հետ կապված հարցերում։ Դա այնպես որ չի լինի, այսինքն եթե արևմուտքն է այս ապօրինությունների հեղինակը, իրենց կողմից ֆինանսավորվող ՀԿ-ները ոնց դուրս կգան, կամ կանանց իրավունքներին պաշտպանող ինչ որ ՀԿ-ներ կային, չէ, 18-ից առաջ։ Մի հատ ակտիվիստ, կին ակտիվիստի ձեռքից մի փոքր ուժեղ էին քաշում, բոլորով հարձակվում են ոստիկանության կամ պետական ինստիտուտների վրա։ Քանի կին ընդդիմադիր է բռնության ենթարկվել, ձերբակալվել այս քանի տարիների ընթացքում։ Մի ծպտուն չեղավ, չէ՞։ Այսինքն իրենց ասին վերջ, դուք ձեր առաքելությունը կատարել եք, ճապրուկները հավաքեք, գնացեք։ Ես հիշում եմ, կարծեմ եմ նույն լրագրողներ, որին ՊՊՑ աշխատողները քաշքշելով, չեմ հիշում երբեր, դուրս հանեցին ինչ որ մի տարածքից։ Դե մի ծպտուն դուրս չեկավ, չէ՞, այդ կանանց իրավունքների պաշտպան հանդիսացող կազմակերպությունների կողմից, ֆեմինիստական կազմակերպությունների կողմից չեղավ, որտեղ իրենց ասել են վերջ, դուք ձեր սև գործը արել եք, վերջ։ Դուք էլ կարիք չունեք կանանց իրավունքներով զբաղվել։ Այնպես որ սա ես ինչ որտեղ իհարկե մենք կորուստների միջով ենք անցնում, որ այս ամեն ինչը հասկանանք։ Արևմուտքի դեմքը տեսնելու համար այս կորուստների միջով ենք ստիպված անցնում։ Դե որտեղ մենք մտածում ենք, դե հա, դե արևմուտքն է, կարողա շատերը մտածում են, որ դե ամեն դեպքում կարող է ժողովրդավարության արժեքները պաշտպանեն եւ այլ, տենց իլյուզիաներ ունենք։ Հիմա այդ իլյուզիաները կոտրվում են, բայց ցավոք սրտի մեր ժողովրդի ու պետության հաշվին է դա տեղի ունենում։